Mod 5 տարի առաջ սեփական բանջարանոցում ծնեբեկ աճեցնելիս 40 տարվա գյուղատնտես Արթուր Պատվականյանը չէր էլ պատկերացնում, որ այսպիսի տարօրինակ ձմեր կլինի։ Այս տարի հողը ջրի կարոտ մնաց, ձմռանը բնորոշ տեղումներ չկային։ 1984 թվականին Շիկաղոյում գլխավոր գյուղատնտես աշխատելու տարիներից ի վեր այսպիսի տարի իմ դիտարկումներով չի եղել։ Այն մեր ժողովրդական լեզվով ասած քյոսակ ձմերը, քաչալ ձմերը։ Մարգերում ծնեբեկի չորացած ծիլերն է կտրտում, փորձելով լուծումներ գտնել ու կանխել բերքի ոչնչացումը։ Քանի որ այդ ջնածածկույթը այս տարվա եղանակային պայմաններում չկա, դրա համար էլ վտանգված է այն առումով, որ հնարավոր է որոշ հատվածը վաղ գարնանային լուրջ ցրտահարությունների դեպքում ենթարկվեն ստրեսի, գուցե նաև մի մասը ցրտահարվեն, բայց հիմա ես նախատեսել եմ բան գոմախպի հաս շերտով ծածկեմ, որպեսզի այդ վտանգից խուսափենք։ Խոնավության պակասը լուրջ խնդիր է նաև հացահատիկային բույսերի աշնանացանի համար։ Առնվազն 7-10 սանտիմետր հաստությամբ ձյունածածկույթ պետք է լիներ։ Պարզաբանում է Կապանի համայնքապետարանի գյուղատնտեսության և բնապահպանության բաժնի գլխավոր մասնագետը։ Եթե ցորենը ծիլ չտա, կրծողների բաժին կդառնա։ 2022-ին Կապանի տարածաշրջանում 1200 հեկտար ցորենի աշնանացան է կատարվել, նախորդի համեմատ 600-ով ավելի։ Ես նայել եմ դաշտը, որոնք որ իհարկե ծլել են, հասցրել են տպակալել, բայց առաջում ինչ ա սպասում վաղ գարնանային ցրտահարությունները անցած տարվանման մարտին, ապրիլին ձյուն կլինի, թե չլինի, տեղումները ինչ կարգի կլինեն, դա մինչև որ արդեն վաղ գարնանային ցրտահարությունները չանցնեն, գա արդեն գարնանեն տաք սեզոնը, դժվար ա որևէ բան ասել, ինչ ձևի պայքն միանշանակ կլինեն չորացած, դեղնած հատվածներ։ Բնության մեջ ամեն ինչ կատարյալ ու փոխկապակցված է, շղթան խաթարվել է եղանակային անոմալիաների պատճառով։ Նորմալ տերևաթափ չի եղել, ծառերին անգամ դեռ չորացած տերևներ կան, արքայանարինջը, նուրը, թուզը և մեր ձարևադարձային տեսակները ևս վտանգված են։ Ծառը եթե տուժվում է, դրանից այդ օղակից հաջորդ օղակներն էլ դա մեղուներն են, մարդնա, կենդանական աշխարհնա, ասենք վայրի բնության մեջ էլ սա, մենք կուլտուրական մշակովի տեսակների մասին ենք խոսում, չէ՞, այսինքն նույնը նաև վայրի բնության մեջ հատապտուղներ, մեր լեզով ասած քոլի տանց, քոլի խնձոր, դա էլ չի ձևանում, կենդանական աշխարհն էլ սրանից ելնելով իր բնական կերի պաշարներից զրկվում է։ Մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությունում էլ են կարծում, որ մարզում աշնանացանի բերքը ըստ ծրագրածի չեն ստանա, բայց դեռևս չունեն հստակ ծրագիր, մշտադիտարկում են իրականացնում։ Աշնանացանը 2022 թվականի համեմատաբար ավել է կատարվել 2928 հեկտարով։ Այս պահի կարելի ասել հողի խոնավություն չլնելու պատճառով ամբողջությամբ վտանգված է։ Կարծում եմ, որ առաջկայում եղանակի փոփոխություններ կլինեն և համեմատաբար կվերականգնվի։ Գագիկ Սուրենյանի խոսքով այս տարվա ձմեռը տարբերվում է բարձր ջերմային ֆոնով ու տեղումների սակավությամբ։ Տեղումների բացակայությունը ռիսկ է առաջացնում, որ դարձած գարնանային ամիսներին և ամռանը կարող է առաջանալ ջրային ռեսուրսների պրոբլեմ, և երկրորդ ստիրը դաշնարացան ծորենի խնդիրն է, որ հանրապետության ողջ տարածքում այս պահին գազածը բացակայում է, իսկ դաշնարացանը գտնվում է առանցության բացերկրքի տակ։ Տեղումների քանակը հունվարին այս պահի դրությամբ հանրապետությունում կազմում է 0-30%-ը, նորմայի 0-30%-ը, ինչը նշանակում է, որ կան հատվածներ, որ ընդհանրապես տեղումներ չեն եղել, իսկ մեր հատվածներում էլ ընդամենը նորմայի 30%-ը տեղում։ 89 և 99 թվականների ձմռանը բնորոշ ձմեռ էր այս տարի։ Ըստ Սուրենյանի, չի բացառվում, որ կրկնվեն նաև այդ տարիների եղանակները, երբ տեղումների սակավությունը պահպանվեց մի ամբողջ տարի կամ չոր ձմռանը հետևեց շատ խոնավ գարունը։